Արնայք, դժվար թե ինձ պատկերացնեք ճանապարհային ոստիկանությանը պաշտպանելուց, բայց ձեր առաջին ետ հոբելանական թողարկման ժամանակ դուք հայտարարեցիք, որ բոլոր վարորդներս պիտի գնանք ու պետհամարանիշներ փոխենք, ուրեմն ասեմ, որ դա նեղ հրեամասոնական շահերի համար նախատեսված դեզինֆորմացիա է, նման բան գոյություն չունի, համարները փոխելու կարիք չկա, և ճանապարհային ոստիկանության ձեր ասած սերժանտ Խուդիկյանին ևս մի անգամ տեսնելու կարիք չկա, առավելևս որ ճանապարհային ոստիկանությունում բոլորը սպաներ են, սերժանտները այնտեղ վաղուց չկան։ Այս Երևանում նորմալ փողոց չկա, ես չեմ հասկանում, որ լադոկ չլինի։ Всё. Նորից։ Ու մի մոռացեք ամրակապած երթևեկեք։ Բայ բայ։